Ըստ էության դաշնակցությունը հիմա իրականացնում է 3-րդ երկրից կառավարվող հեղաշրջման փորձ Հայաստանի Հանրապետությունը։ Հավաքվեցին ուրեմն Արցախի նախկին նախագահները, դեսանտ իջած Ռուբեն Վարդանյանով եւ արգելակեցին հնարավորությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար ավելի լավ պայմաններով բանակցելու ու վերացրեցին Արցախի Հանրապետությունը։ Հիմա, այսպես ասած, եկել է կուլմինացիոն պահը, երբ դաշտ են նետվել բոլոր հնարավոր ռեսուրսները ու իրենց դեմքերով։ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները նստեության գտնվում են պատանդի կարգավիճակում, եւ ռուս խաղաղապահները որևէ կերպ ուրեմն չեն կազմակերպում մեր հայրենակիցների տեղափոխումը Հայաստանի Հանրապետություն։ Մարդկանց հրավիրում են օթանավակայան, ասելու որ հեսա բոլորդ գնում եք Հայաստան, հետո նրանց նկարում են, գցում են համացանց եւ ասում են, ահա տեսեք, այսքան մարդ եկել է, որ գնա Հայաստան, բայց նրանց թույլ չի տալ, թույլ չեն տալիս, բայց որևէ մեկը իր ծոծորակը կտեսնի, բայց չի տեսնի Հայաստանը գուբերնիայի կարգավիճակում։